գրքերի հետ կապված հետաքրքիր եւ խնդալու պատմություններ ունենք։ Տատիկս փոքր ժամանակ երկու անգամ ինձ է կերակրել, մտածելով որ մեկը լացում ենք, մեկը չենք լացում ու մտածելով մեկը սոված է, մեկը կշտացել է, ու այդպես երկու անգամ ինձ է կերակրել տատիկս ու երկուսս լացում ենք ու չեն հասկանում, էլի չենք լացում, էլի ու հետո հասկացանք, որ մեկից շատ է կերակրել, իսկ մյուսին թերապես կերակուր չի կերել։ Ու մեր կյանքում շատ է եղել, երբ որ մենք մեկս մեկին օգնել ենք հենց մեր զույգ լինելու առումով, մի պատմություն կպատմեմ, նաև մեր սպորտի հետ կապված, երբ որ մրցումների ենք մենք պատրաստվում եւ մրցումներին ես պետք է մասնակցեի, ուղղակի իմ թղթաբանական հարցերը դեռ պատրաստ չէր։ Այդ ժամանակ մենք քարվում շատ նման ենք, ավելի փոքր, ու մեր պասպորտի նկարները կարելի ասել նույնն է, ուղղակի Էրիկը մի փոքրիկ ժպտում էր, ուղղակի դրանով ենք տարբերվում։ Այդ ժամանակ ես Էրիկի պասպորտով գնացել եմ դուրս մրցումներ եմ մասնակցել ու ոչ մեկ չի իմացել, իսկ բոլորը այնտեղ Էրիկ էին ասում։ Միայն ես գիտեի, թե իրականում ով եմ։ Երբ ծառայության պետք է անցնենք, էլի նույնպես իրար հետ ենք ես ու Նարեկը գնացել ծառայության։ Զույգերի մոտ այնպես էր, որ երբ պետք է քաշենք, որտեղ պետք է գնանք, մեզանից մեկն էր քաշում, եւ այդ պատմին ոնց որ ես էի արժանացել։ Եվ քաշեցի այդպես հոկտեմբերյանի զորամասերից մեկը, ծառայությունը մեջը բաժանեց իրարից, մենք իրար հետ եղանք նույն հաստիկին, երկուսը եղել ենք տանկ երամանատար, երբ հրամանատարը պետք է հաստիկավորեր մեզ, միանգամից երկուսից իրար հետ էր հարցերը տալիս, որպեսզի մեզ չբաժանեն ծառայության ընթացքում, որ իրար հետ ծառայենք, ու այդպես ամենը երկար բաժանումը, որ իրար հետ եղել է, դա եղել է պատերազմի ընթացքը 44 օր։ Պատերազմի օրը երբ որ սկսեց, կիրակի օրեր, մենք պետք է ֆիլմ դիտենք, եւ այդ ֆիլմ հենց կյանքու կռիվն էր, որ պետք է գնանք նայենք, ու ճիշտ է, մենք չդիտեցինք ֆիլմը, բայց ամբողջությամբ ապրեցինք դա։ Երբ պատերազմը սկսեց, որ արդեն պետք է մեզ տանեն նշված գոտի, որտեղ որ մեր անհրաժեշտությունը կար, հրամանատարի որոշմամբ այնպես եղավ, որ ես եւ Նարեկը պետք է իրար հետ չգնանք այդ նույն գոտին, եւ մեզ կարճ ժամանակ հատածով իրարից բաժանեցին։ Ճիշտ է, շատ ծանր տարանք սկզբից, քանի որ շատ կապնեված ենք իրար հետ ու կուզենք այդ դժվար ընթացքում էլ իրար հետ անցկացնենք այդ օրերը, բայց հրամանատարը շատ փորձառու էր մեր, ու իր փորձառությամբ կիսվեց, որ ավելի ճիշտ է, որ մենք առանձին լինենք եւ պատերազմի վերջում նորից միանանք իրար։ Պատճառն այն էր, որ երկուսովս մի տանից ենք եւ այդ դժվար իրավիճակներում պետք էր, որ մենք իրար լինենք, քանի որ վիրավորումը կրկնակի կլիներ էլի մեր ընտանիքին։ Պատերազմի ընթացքում այնպես է ստացվել, որ ես նշեցի, որ մենք առանձին ենք եղել, ու այդ առանձին հատվածում Նարեկը, երբ մարտի դաշտում էր, ես այդ անեցիների հետ խոսում, քանի որ Նարեկի մոտ կապ չկար էլի այդտեղ, ու եղել է բազում անգամներ, երբ բացի իմ տեղը Նարեկի տեղն էլ եմ խոստացել, ու տանեցիները հավատացել են, քանի որ զորամասում մեկ հեռախոսով ենք օգտվում ես ու Նարեկը, մի քանի օր շարունակ փորձել եմ այնպես անել, որ տանեցիները իմանան միասին ենք։ Գիտեք, պատերազմը բացի վնասից նաև ինքը օգուտ տվեց, երբ որ ես մտա կռվի դաշտ, չկար են մարդիկ, ովքեր որ ինձ ասում էին գնա քո հետ եմ, ընկերներս, ծնողներս, նույնիսկ իմ հարազատ եղբայրի մեջ էր, ու գիտեք, ես այդ ժամանակ մի բան հասկացա, որ կա մի ուժ, որ քեզ պահում է, ու ես սկսեցի այդ ժամանակ հավատալ հենց Աստծուն, ու իմ ամբողջ պատերազմի ընթացքում ես դուրս եմ եկել հավատալով Աստծուն, ու մտածելով, որ հենց ինքն է ինձ հանելու, նախքան պատերազմ գնալը մեր բարի հոգեբանական գծով տեղակրալը, որը շատ սիրում ենք, Մայոր Զաքարյանը, ինքը շատ էր սիրում ինձ ու Էրիկին, ու երբ որ իմացա, որ ես պետք է մենակ մտնեմ պատերազմի դաշտ, հիշում եմ, որ ինձ ասեց, կգաս մենք իրար հետ կանցնենք այդ դժվար ճանապարհով, դժվար ընթացքով, ու ես ասենց լցվեցի ուրախացա, էլի ասենց ոնց որ կողքս ուժեղ մարդ կար, էլի, ու անցնելով այդ ճանապարհը, հիշում եմ, որ մեր ճանապարհը բաժանեցին, մի մասից տարան այլ կողմ, մի մասից այլ կողմ, ու երբ որ սկսեց պատերազմը ու պայթյուններ, ձայներ ու կլակոստներ, լսեցի ձայն, որ ասեցին Զաքարյանը չկա, մայոր, ու ամենածանր ու ցավալի բաներ էլ, երբ որ քո հարազատ, քո այն հույսը, որ կոպիտ ասած իրար հետ ենք գնացել, ինքը չկա։ Բացինքը Զաքարյանից նաև ունեցել ենք էլի կորուստներ, նաև մեր կորուստն ենք ունեցել մեր շատ սիրելի Հակոբ Պրոշյանից, որը որ հենց ամենայն ծառայության սկզբից մեր հետ էր անցկացել, ու մեր ծառայության սկիզբը կարծես ինչ էր լցել իր խորհուրդներով, իր լավ վերաբերմունքով, ու իր կորուստը մեր համար շատ ծանր էր, դաժե պատերազմից հետո մենք զգում ենք էլ իր կարիքը, որովհետև կապնվածությունը շատ մեծ էր։ Այդ ժամանակ ինքն պետք է ունենար իր երրորդ տղան, եւ պատերազմից հետո ծնվեց իր տղան, եւ
ինը երեխաունը դրեց էլի իր ամուսնու պապին Հակոբ։ Պատրաստումից հետո երբ առաջին անգամ տեսելու է եղբորս, ուղղակի անբացատրելի զգացողություն էր դրանք, որ 44 օր մենք իրար չենք տեսել ու ամբողջ մեր կյանքի ընթացքում հենց այդ 44 օրն է, որ մենք իրարից բաժանվել ենք։ Ուղղակի շատ էմոցիոնալ ու ուրիշ էր էլի ու բացի մեզանից ամբողջ զորամասի մեր ընկերներն էին սպասում այդ հանդիպմանը, ուղղակի դա անբացատրելի էր, այո։ Պատրաստումից հետո ավելի շատ սկսեցինք արժևորել մեր ժամանակը, մեր տանը նստած այդ հանգի ժամանակը, որը որ պատրաստումից հետո շատ էինք ուզում էլ այդպեսի մի հատ հանգի ժամանակ լինի, որ ուղղակի նստենք, ուղղակի նայեն երկինք, որովհետև էդի պատրաստումի դաշտում գտնվող ամեն զինվորի համար դա ինչ-որ երազելի պահ էր, և պատրաստումը սովորեցրեց մեզ ավելի գնահատել ինքերս մեզ ու մեր կյանքը, որ չնայենք մատերիալանքով, այլ հակառակը մեր ամեն ապրած օրով ինչ-որ մի բան կարողanak փոխանցել մեր շրջապատին ու մեր երկրին։ Պատերազմի ընթացքում այնպեսի ժամանակ եղավ, երբ որ ես մտածում էի կարող այլ չլինեմ, ու ցենց կյանքը դեմովս անցնում էր, ու անկախից ես մի խոստում տվեցի Աստծուն, ասի Տեր, ընտրում եմ ինձ հանի այս իրավիճակից, ես իմ կյանքը քեզ եմ տալու, ու այդ որոշումը ես իմ ամբողջ կյանքի համար էի հենց վերցրել, որտեղ ես կարայի չլինեի հիմա, բայց հիմա իմ լինելով ես ուզում եմ ասեմ, որ այն հին նարեկը էլ չկա, հիմա նորն է, ու այս նորը ավելի ուզում է փոխի, ավելի լցնի այն մարդկանց կյանքերը, ովքեր որ լիքը բաների արժեքները կորցրել են, ես ուզում եմ հիմի ավելի շատ սեր տալ մարդկանց, ավելի այն կարևորը փոխանցող լինել, ու մենք կանք ու պետք է փոխանցենք հենց այն ամենալավը, որը որ տեսել ենք, ու մեր շրջապատում լինենք իրական լավ օրինակ։ Բանակից հետո մենք ընդունվեցինք Եվրոպական համալսարան, էլի երկու եղբայրով, ուզում եմ, որ երկրից ինչ-որ օգուտ տամ, ինչ-որ լավ բաներ փոխանցել, և ամենակարևորը, որ կուզեմ ասել այն մարդկանց, որ պետք է գնան բանակ և բանակից եկել, որ ամենակարևոր բանը դա հավատքն է, որ առաստված պետք է ունես, որովհետև ինչպես տեսեք, մենք զույգ ենք, ամբողջ կյանքս իրարից ենք անցկացել, բայց կյանքում մի օր եկավ, երբ որ ես մենակ մնացի, իսկ այդ մենակության մեջ ես Աստծուն գտա ու իրականում հասկացա, թե մենք ինչքան կարևոր ենք Աստծու համար։